Pari Luis Hayastan, Pari Luis Artsakh, Pari Luis Spyrk. Արդեն գարձեմ այս առաջին արդասանության Pari Luis Pare, Biresek այս տղան ինչու քիշերվա այս ժամին այսպես է արդասանում. Սեներ մախտանքը Pari է եւ Luis-ի քիդության Pari Luis-ն է. Օրվա 24 ժամերին միասնապար կարող են գիրարու ասել Pari Luis եւ նա երբեք չի խանգարեն, քանի որ 24 ժամ Luis Koyuchuni, Arevi Luis, Lusni Luis, Yelektragan Chan Luis, Momi Luis. Tezme Shadere, Zanochek Aistimaki Zin, Barzabes Noruchune Ceziamar, Pets Spurki Daraskin, Dastemek Dariner, Ais Haya, Vordesnumek Ter Arach, Gentani, Madahokuchuner Uni. Yev Bastarivra Desads at Yerek Gerbamner Vor Imtimakizne. Ներգացնում է հայը այսօր երկրակունթի վրա։ Իհարկե, այս հաջորդ ամսվա ընթացքում ես եւ դուք միասնապար պիտի բարձրանանք շատ հարցեր։ Այսօրվա իմնյութս, ինչպես արավոտյան Փարև երկրի ծրագրի մեջ հայտարարեցի, հայոց լեզուն է, այսինքն հայերենը։ Սեներ, թեգդեմպերեն արդեն գտնվում Հայաստան, եւ ինձի համար դարյունակորեն այսօրվա փարաբաշարը Հայաստանի մեջ խորթ է նրա համար թիմեցի ամենակարևոր հայակետին եւ նա ինչպես որ գիտեք հայերեն լեզվի քրագանություն ուղակրություն դարեր ստեղծողն է Մեսրոպ Մաշտոցը եւ իհարկե այսօր ցեզի չեմ ցուցադրեր թե ինչ ասեցի Մեսրոպ Մաշտոցին քալշապադորը Անպայման գտեսնեք իմ հարցազրույցս Մեսրոպ Մաշտոցի հետ, ցեզի մեկ շաբաթ եմ տալիս, որ պատրաստվեք եւ զանգեք ձեր հարազատներուն եւ ասեք։ Այս ծրագիրը ուղիղ եթեր է ու դեր ձեր զանգերով կկարողանաք միասին գարձիկ հայտնել։ Սեներ, ես այսօր 49 տարեկան հասակից, իհարկե 11 տարի առաջ ավելի երդասարթ էի։ Այսօր արդեն Ավելի երդասարտ կսկամ, քանի որ անգերձ օրեն գանցրաթավնամ մեր հայկականության եւ հայության հուզող հարցերի մասին։ Հայերեն լեզուն երկրակունթի վրա այսօր չափանիշ ունի։ Ասում են հնդ-եվրոպական հին լեզուներից մեկն է, որ նա չի պատկանում այդ ծարին, որ մյուսները խառնված են։ Ինքը ինքնուրույն ջուղմն է։ Հայերեն լեզուն։ Սեներ, սրանից մինչև 10 տարի գտեսնեք գացինը մեր ցերքին, գդրած ենք այդ ջուղը եւ նախընտրած ենք, որ լատինական ծարի, լեզվական ծարի մի բարձ դերև մլինենք եւ կանանչ դերևը սկիզբը դերևս, բայց վերջավորության արդեն գոյություն չունեցող դերև։ Եվ ով է կատարում այս փոլորը, մենք ենք կատարում։ Այսօր ցեզի մի դարդասանեմ Փարեր, իհարկե, հարյուրավոր փարեր կան, որ օգտագործում է Երևանի մեջ եւ այսօրվա հայերենի մեջ, իմիջ արուցեզի ասեմ, երկու տեսակի հայերեն չի գա, մեկ տեսակի հայերեն գա։ Եվ այսօրվա հայերենի մեջ ամեն չափանիշներով ծիմակցեզմի շատեր ծիծեք, որ սա խոսակցական փարեր են, բայց այներ գայքեշներու մեջ հանրային լրատվական աղբյուրները, pedagan որոշ գազմագերբություններ օգտագործում են այս փարերը։ Եվ նայեցեք մոբիլիզացիա մոնտաժել կոմպենսացված դոզա դեֆիցիտ վանդալիզմ ֆիլտրացած ինֆորմացիոն մենեջեր պրոդյուսեր լեգենդար մենտալիտետ լիսանսիա ֆունկցիա ասոցիացիա կոնկրետ տեստային դիստրակցիա մոնիտորինգ գրաֆիկա ֆենոմենան Fantastic, rational, sensation, marinatsvats. Yev. Sener, kidem, tuk tshkochek, yes tshkohem. Tsez me irakanchur aisor gvna asel vor ba meng urish hartser uneng yev mek shapade vor asum es ait hartseri masin mit khosenk. Sa voch karevor e, kani vor sa mer porere chi gishtatsner. Սա մեր սեղանին ճաշ չի տներ, մեզի փնագարան չի դար։ Սեներ, այդ փոլորը ժամանակավոր է, բայց այս սխալը մեզի կարելի է
մի ուրիշ իրավիճակի հասցնել, որ ձեր ձորերը չի կարողանան հասկնալ Շիրազի փանաստեղծությունը, Սևագի փանաստեղծությունները եւ այլ հայ ստեղծագործողների։ Իհարկե, Մեսրոպ Մաշտոցի հետ որ հանդիպեցա եւ այդտեղ Մեսրոպ Մաշտոցը հբարդությամբ ինձ ասաց, որ ինքը առաջին հայերեն թարգմանությունը կատարած է։ Ես իրեն ասացի, այսօր Հայաստանի մեջ թարգմանիչների նույնիսկ գայքեչ գոյություն ունի, որտեղ անգլերենի հայերեն թարգմանության մեջ, եւ որ գրում ես adaptation անգլերեն փարով, նա քեզ ասում է հայերենը adaptatzia է։ Իսկ եթե որ գրում ես association, նա քեզ ասում է Associatzia է, իսկ ընկերակցություն բառը գոյություն չունի այսօրվա հայերենի մեջ։ Սեներ, եւ դա օրինակորեն նույն այդ գայքեչի մեջ գոյություն ունի, արևելահայերենից արևմտահայերեն փարարան։ Եվ ասեցի փորձեմ, դեսնեմ ինչ է։ Իհարկե, անընդունելի է, որ հայերեն լեզուն ունենա արևելահայերենից արևմտահայերեն փարարան, բացի ես Եթե այսօրվա սպարերը, որ արդասանեցից եսի, սրանք թանան մեր բետական լեզվի, պարաբաշարի լայն հավակածոն։ Ուրեմն ուզեցի փորձել, գրեցի արևելա հայերենով ասոսացիա և այդեղ արե մտա հայերենով նույնիսկ գրվեցավ ասոսացիա, տարօրինակ չապանիշմը։ Սեներ, ձեզ մեջ շատ երբիցեք, որ ինչ մասնակիտություն ունի այս տղան։ Այս տղան բարձապես անգիրթին մեկն է, Եվ ինքը միմիան դրամապանություն ունի։ Եվ քանի որ անգլերեն գիտեմ, որտեղ association part-ը ինձ համար հայերենով ընկերակցություն է, դառնակ գտվի ինձ համար association, կարծեմ որ հայերեն է։ Ինչ որ է։ Ուրեմն Մեսրոպ Մաշտոցի հետ որ հանդիպեցա, իրեն ասեցի ճանաչիր զիմաստություն եւ զիխրատ Իմանալ զսպանս հանճարո այս բադի վրա գրվածը, եթե այսօր 2011 թվականին թարցյալ պետք է զետեղվի այդ բադի վրա, ես առաջարկ տվի, այսիցի նոր հայերենով պետք է ասվի ճանաչել զի wisdom-ը եւ զի advice-ը, իմանալ զսպանս genius-ը։ Սեներ, այսօրվա իմ նյութս այս է, ես հարաճիգա շապատներուն ցեզի հետ կանտրատավնամ դարբեր հարցերով, եւ ինչպես որ գիտեք, Արիցը ընձայված է ձեզի, որ դուք ձեր գարձիկը հայտնեք։ Ես պարզապես դրամապանությամբ եմ ձեզի մոդենում և ըսկացումները մեկ կոմ ենք տնելու։ Շադեր ձեզ մեր գնեղանան այս խոսկերովս, բայց խնդրում եմ, միասնապար մեր ասկի կոյադևման և պարկավաճման համար եկեք դրամապանություն օգտագործենք և ոչ թե ըսկացումներ։ Ինչ որ է, ինձ ես հուշացնում եմ, որ արդեն հեռախոսազանգեր կա եւ սկսենք ցեր գարձիկով։ Բարի լույս, ցեր գարձիկը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ հետ խոսում է բիոֆիզիկ մեծ գիտնակա, որ ամբողջ ժամանակ տրամաբանում է, մտածում է, քննարկում է, նայում է, դիտում է եւ տեսնում է ճշմարտությունը։ Մեր կյանք ուղղված այնպես, որ յուրաքանչյուրը չի կարող ճշմարտության դեմ, այլ կարող է միայն ճշմարտության համար։ Ուրեմն մեկը կարող է սխալ լինել, բայց էլի նպաստում է ճշմարտությանը։ Իսկ ճշմարտության նպաստողը միշտ ունի իր հաղթանակը, դա ճշմարիտ Աստծու հաղթանակն է, որ տարածվելու է բոլոր ժողովրդների ազգերի վրա անխտիր։ Սիրելիս, նայեցեք, հավատքը դարբեր բան է, հայ ազգը դարբեր բան է։ Եկեք փորձեր տանք։ Հայ կոչվում է բոլոր ազգերի օրհնող ազգ։ Ինչպես Աբราհամ բոլոր ազգերի հայր, այնպես էլ հայ նշանակում է բոլոր ազգերի օրհնող ազգ։ Ուրեմն եթե այդպեսին է, Սիրելիս, ամեն ինչ պետք է քննարկի, որ այնպես չլինի, որ սխալին օրհնի, սխալին ասի այո, իսկ իմ այսօրվա ճշմարտությունն ասի ոչ։ Խնդրեմ, իմ այսօրվա ճշմարտության մասին եկեք խոսենք, այսօրվա այս լեզվի մասին, որ Հայաստան, նայեցեք, ըստ Սփյուռքի տարածքին հայերեն լեզուն իր մահկանացուն գնքած է արդեն։
Եվ այսօր միջազգային չափանիշով, միացյալ ասկերու մշակույթային չափանիշով արդեն հայտարարված է, որ արևմտահայերենը գնքում է իր մահկանացուն եւ հատուկ աշխատանքներ դարվում է այդ առումով։ Բայց այսօր արևելահայերենը, որ ինքը նույն հայերենն է, եթե նա իր մահկանացուն գնքե, ծեր ձորերը հայերեն պիտի չի խոսեն։ Սա ճշմարտությունն է, չէ՞։ Նրա մասին խոսեմ։ Որովհետեւ լեզուն պերճա խոսությունն է պարունակում միայն պոեզիայի համար, իսկ ճշմարտությունը քաղաքից կոնկրետ կամ հա Ձեզ կոնկրետ բարի հայերեն հաստատ հստակ բարգա, բայց եթե որ կոնկրետ են օգտագործում Սևագը, Շիրազը իրենց բանաստեղծությունի մեջ կոնկրետ բարը կոյություն չուներ, թեկուզ սովետական Հայաստանի ժամանակ էին ապրում նրանք, բայց այսօր մեր հայերենով ասում ենք կոնկրետ, կոնկրետ բարը լատինական բարմն է, որ անգլերենի մեջ մտած է 16-րդ, 17-րդ տարը, իսկ այսօր հայերենի մեջ նա մտած է 21-րդ տարը, թողնելով հաստատ բարը, որ մեզի գալիս է մի 15 տար առաջվանից։ Շնորհակալություն, անցնենք հաջորդին, եթե զանգեր գա։ Շնորհակալություն սիրելիս։ Շնորհակալություն։ Եվ այսպեսով սեներ ահավասիկ, մենք սկացումներով եւ դրամփանության իրարու հետ զրուցում ենք։ Նայեցեք, նույնիսկ հայերեն լեզվի մեջ այսօր հերուստահանգերություններում լսում ենք հայերեններ, հայերեններ եմ ասում, նայեցեք, հոգնակի եմ, քանի հայերենը մեկ է, բայց լսում ենք հայերեններ ըստ իրականչուր ծրագրի, խոսնակի, դրամատրության։ Եվ ամենա վադը այդտեղ երկրպագու բառն է, որ օգտագործում է։ Լինելով առաջին քրիստոնյա ասկը եւ առաջին ասկի լեզվի ամենակարևորագույն նպատակը այն էր, որ հունարենը եւ եբրայերենը թարգմանվի Աստվածաշունչը, որտեղ հստակ մեջը գրված է երկրպագուն միմյան Աստուծո երկրպագուն է։ Իսկ այսօր Հայաստանի մեջ փոքրիկ աստղիկին մինչև ամենամեծ մոլորակը, երաշտական, թերասանական, ասում են մենք ցեզ երկրպագում ենք։ Ահա վասիկ գեղձավորությունը երկրպագուի օգտագործելու այդ փարաբաշարի իրավիճակը։ Ցեներ, այսօր եթե սրա մասին չանցրադառնանք, վաղը արդեն ուշ է։ Այսօր pedagogical մասշտաբով հաղորդակցություններ եմ տեսնում գայքեշների վրա, որտեղ լադինական բարեր, ռուսական ծևով եւ հետո լադինական բարեր անգլերեն փարաբաշարով ակցիաները մեր շարժումներն են։ Մեսրո Մաշտոցին հարցուցի, ակցիա բարը քու ժամանակ կոյություն ուներ, նա չի պատասխանեց։ Քալ շապատ գտեսնեք, լրությունը համացանության նշան է, հատվածը Մեսրո Մաշտոցի հետ հարցազրույցն է։ Այսօր ես ցեզի անգեղ ձորեն խոսում եմ, քանի որ իմ մտահոգությունս այս մեկն է։ Գիտեմ, այլ ուրիշ մտահոգություններ եւս կոյություն ունին։ Հիմա կարող եք զանգահարել եւ ցեր գարձիկներ հայտնել այս նյութի մասին։ Ատկի անդին, եւ որ սովորենք, որ իրականչու նյութի համար մեր գարձիկներն ենք փոխանցում, կկարողանանք գարգավորել, որ ավելի թրական փոփոխություն ունենա մեր ասկը։ Եվ որ ասում եմ, որ լեզում պետք է հարաջ թիմե, եւ որ հայերեն փարաբաշարը այդպիսի հարուստ է, մենք պետքություն չունենք հարևանի բարերը օգտագործենք։ Իհարկե, ինչպես որ գիտեք, այսօրվա հայերենի մեջ նա բավականի փող առած բարեր կամ որ գործանած է հայկական արմատները եւ սկսած ենք պահլավի փարաբաշարը, բայց նայեցեք, սա սխալ մնի, որ անցյալին եղավ, իսկ մենք որ այսօր մենք մեզ ներգրավում ենք բավականի խելացի ասք, կարող ենք այդ սխալը նորեն դարձյալ չի գտնենք։ Ուրեմն արդերգրի թիտողները, ինչպես կտեսնեք հերախոսահամարը զետեղված Հայաստանի միջազգային TV միջոցով կարող եք զանգահարել այս տաղավարը, իսկ Հայաստանի մեջ կարող եք զանգահարել սովորական առանց այդ միջազգային TV-երին։ Իհարկե, միջազգային բարի նոր դարբերակը ինտերնացիոնալ է ասում Հայաստանի մեջ։ Եվ այսպեսով սեներ անցնեմ ցեզ եւ ցեր գարձիկին։ Բարի լույս, ցեր գարձիկը, ասացեք, ուդեղից եք զանգահարում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։
Նեցեք, ես մի քիչ ուշացումով միացրեցի, ուղղակի ձեր հետին պատկերները ես չգիտեմ ինչ են խորհրդանշում։ Խնդրեմ, հիմա ցեզի կպատասխանեմ։ Ուղղակի ինձ անլուրջ տպավորություն է թողում կներեք իհարկե այդ մուլտիպլիկացիայի վերածրած ինչ որ եւ տակը հայ գրած։ Այո։ Ինձ դուր չի գալիս դա, որովհետեւ մենք խոսում ենք հայերենից, իսկ ինձ համար հայերենը սրբություն է։ Ինձ համար հայերենը սրբությունից ավելի բարձր է սիրելիս, քանի որ սրբությունը մենք ենք ստեղծում։ Այո։ Նայեցեք, ուրեմն այս պատկերները Այո, խնդրեմ։ Ավելին է, քան ոսկեղենիկը։ Կներեք, ես հիմա չեմ կարող ձեզ լսել։ Կուզենամ, որ հետո ինձ պատասխանեք, որ ես Խնդրեմ, ասացեք եւ անչադեք եւ անստին արա։ Այո, խնդրեմ։ Դա նա արձագանքում է, ես չի ստացում լույսը պատասխան։ Այո, քանի միաժամանակ հերուստադեսին եք նայում եւ հերախոսով խոսում եք։ Սա Ամերիկայի մեջ ամենամեծ հայկական սխալն էր։ Խնդրեմ, ասացեք։ Այո։ Ուրեմն ես իմ մտածումը ասեմ, որ այդ ձեր ասած սրբություն մեր ազգի պահպանման ամենաառաջնային երաշխիքը դա մեր լեզուն է։ Համաձայն եմ։ Հետո իմ կարծիքով հետո նոր հավատը, իհարկե հավատն էլ չեմ 100%-ից գնահատում, բայց լեզուն եմ ավելի շատ գերագնահատում։ 100%-ով համաձայն եմ։ Ես լեզուն իսկապես նորից եմ ուզում ասել, ոսկեղենիկ է դեռ ավելին, որովհետև եթե մի որևէ բան ենք ուզում գրել, կարող ենք մի 15-20 հոմանիշներ դնել իրար կողքը եւ չիմանանք, որը օգտագործենք, այնքան հարուստ է եւ գեղեցիկ։ Շատ շատ շնորհակալություն։ Բայց համաձայն եք, որ այսօր ես մի բան եմ ուզում ավելացնել, կներեք, հենց։ Այո, խնդրեմ, ասացեք։ Ուղղակի ես վերջերս լսեցի, որ ուզում են արևմտահայերենը իբրև լեզու։ Ես հարգում եմ իհարկե արևմտահայերենը, շատ շատ եմ հարգում, որովհետեւ այնտեղ շատ եւս շատ բարեր կան, որ լրացնում են։ Պարզապես ես կողմեմ այն փաստին, որ արևելահայերենը եւ արևմտահայերենը փառք Աստծո այսօր ճանապարհները բաց են, շփումները կլինեն երկար, շատ, ինչ ասեմ, առիթները շատ կլինեն եւ այդ երկուսի միաձուլումից կստացվի մի շքեղ հայերեն, որի նման ընդհանրապես երկրագնդի վրա չի լինի։ Դա իմ անձնական կարծիքն է։ Շատ շատ շնորհակալություն։ Առանձին վերցնել, մի բան էլ ավելացնեմ, որտեղ արևմտահայերենը միակը չի, որտեղ պոլս կա, թուրքահայերեն, ամերիկահայերեն եւ այլ ամեն մի Եղավ, շատ շատ շնորհակալություն։ Դրա համար պետք է միայն հզորացնել մեր հայերենը։ Շնորհակալություն։ Օգտագործեք։ Այո, ցենես շնորհակալություն եւ արիզ դակ հիմա որ խոսենք, հայերենի դարբերակներ չունի։ Մենք ստեղծում ենք մեր դքիդության բաժարով։ Հայերենը մեկ տեսակ է եւ հայերենը կմնա մեկ տեսակ, եթե մենք ազգային քիդակցություն եւ զարգացում ունենանք։ Բայց քանի որ ամենախելացի բժիշկը աշխարի վրա կարող է հայը լինի, բայց ամենադքեթ հայկական ազգային դվյալները ունենա, դքիդություն ունենա, նրա համար մենք այսօր ճաշտում ենք այդ մարդիկ, որ կարողանում են մի բան ասել, բայց հայկական ազգային դվյալներ չունեն։ Հայերենը մեկ է։ Արևելա հայերենի մեջ, եւ որ բադուհան ես ասում, արևմտա հայերենի մեջ է բադուհան ես ասում։ Չի գա դարբերակներ։ Այդ գայքեչի մեջ, որ թարգմանություն թրված է արևելա հայերենից արևմտային, նա դքիդության չափանիշ է, չիմանալով, բայց կփոխվի։ Հիմա, քալով այս պատկերներին, ուրեմն մոդավորաբես 8 տարի առաջ ես այս եզրակացության եկա, իհարկե շատեր ասում են հնդկական փիլիսոփայություն գաբիկներն են։ Չէ, սեներ, աշխարհի ամենակեղեցիկ դղամարդը ես եմ, քանի որ ես այդպես եմ ասկում, ինչպես որ դուք ցեզի նայեքն է, դուք աշխարհի ամենակեղեցիկ դղամարդը կամ ին արմատն եք տեսնում։ Նախընտրեցի իմ թիմակիցով ներկայացնեմ, թե ով է հայը 21-րդ դարում։ Հայը այդ մարդն է, որ նախընտրում է ճշմարտությունը չլսել եւ թակնել իր ականջը, ինքը իմանում է, որ մի սխալ բան է անցկացնում, բայց ասում է հաշիվներ կան, սրա նեղացնեմ, նրա նեղացնեմ, փագեմ։ Իսկ նա տեսնում է իր աչքով հայի իրավիճակը այսօր, սպիրկի մեջ եւ Հայաստանի մեջ, բայց ասում է եկեք ավելավ աչքերս փագեմ այս վարյանին, որ չի տեսնեմ։ Իսկ հայը ուզում է ճշմարտությունը ասել, բայց ինքը նախընտրում է իր փերանը փագել, որ չասեմ, որ սրա վիրավորեց, նրա վիրավորեց։ Եվ այսպեսով անգերց հայի ģերբարն եմ ներկայացնում։ Իսկ քալով հայերեն լեզվի, ինչպես որ դուք ասեցիք, ասկիմը
բարձրակույն դվյալը իր լեզուն է։ Եթե հավատում եք Աստուծո, ամեն մարդ հավասար է ստեղծված երկրակունքի վրա։ Եվ ինչպես որ գիտեք Բաբելոնի աշտարակի բազմությունը, այդտեղ Աստված մարդկանց դարբեր լեզուներ տվավ, այդպես չէ։ Եմ մարդիկ դարբերվեցին։ Իհարկե ես այդ բազմության ես չեմ հավատում, բայց ցեզի օրինակն եմ դալիս, որ երբ որ ես հայերեն եմ խոսում, իսկ մյուսը չինարեն, նույն մարդն ենք։ Ստեղծողի առաջ նույն մարդն ենք։ Միանթե մշակույթով ենք դարբերվում, եւ 21-րդ տարուն ընդրություն է այլևս թունքեզի գոչել հայ։ Սա մինուտ մնե որ աբակային գնանք խոսին, որ եթե մայրդ հայ է, հայրդ հայ է, ասել չէ որ թուն անպայման հայ ես։ 21-րդ տարուն հայ լինելը մեր սեփական մտածելակերպի, առողջ մտածելակերպի դրամապանական իրավիճակի ընդրությունն է։ Ինչպես որ այսօր բժիշկը գնա համահասարան ավարտե եւ սովորե լատինական մարդու մարմինի բոլոր դվյալները, բայց չի կարողանում հայերեն սորվել։ Ինչ որ է, անցնենք ցերգարձիկին։ Խնդրում եմ Փարի Լուիս ցերգարձիկը։ Բարև ձեզ։ Ես ձեզ ողջունում եմ, պարոն Փարտամյան։ Շնորհակալություն։ Այո, Սուրբ Օղում։ Ձեր գործերին ես հաջողություն եմ մաղթում։ Դուք արդեն Երևանում եք, այո՞։ Այո, արդեն Տեգդեմպերեն Երևան եմ հաստատվել։ Պարոն Փարտամյան, ես ձեր բոլոր գործերին հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալ, ու դեր ընկերացանեք։ Երևան։ Երևանի, շնորհակալություն։ Պարոն Փարտամյան։ Այո։ Ես կցանկանայի ձեզ հանդիպել, որովհետև ես ձեր գաղափարակից եղբայրն եմ։ Խնդրեմ, ծրագրին հետո զանգահարեցեք եւ թիվս կփոխանցեմ ձեզին։ Շնորհակալություն։ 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 Սեներ, եթե նրանք ովքեր իմ ծրագիրս դիտած են 11 տարի, ընդհանրապես ես էի հերախոսը ընդունում եւ վարգանական գիմանայի ով ինչ է զարգում եւ ուդեղ են զանգարում, քանի իմ հերախոսս այդ դաղավարի մեջ ասում էր։ Այս բարակային ես բարձաբես սպասում եմ, որ ինձի ասեմ, որ հերախոսը զանգ կա։ Ուրեմն սենյեր, Ամերիկայի տարածքին այսօր 21-րդ տարուն 450 վայրերը ավելի դեղեր կան, որտեղ հայկականության պատկերը գոյություն ունի։ Երկու տարի առաջ 2009 թվականին բդդեցի Ամերիկայի 45 նահանգները 50 օրվա մեջ ինքնաշարժիս միջոցով եւ վավերագրեցի հայկականը Ամերիկայի մեջ 21-րդ տարուն։ Մենք Ամերիկայի մեջ դասնյակ մը բարձրակույն գրթության ամբիոններ ունենք, որտեղ հայակիտության եւ հայոց պատմության եւ հայկական ուսումնասիրությունների ամբիոններ են։ Նրանց ոյը մեկը այդ ուսումնասիրությունը չի գդարած, բայց նրանց աշակերտները, որ հաջախում են, ուսումնասիրություններ են գդարում 7-րդ, 8-րդ, 9-րդ տարի հայկական իրավիճակի մասին։ Եվ դժվար դվյալներ են ունին։ Իմ առաջարկը այն էր, որ 21-րդ տարուն եկեք մենք մեզի վավերագրենք։ Եվ ահա վասիկ 10 տարի է այդ խոսքը ասում էի, 2009 թվականին գդարեցի Ամերիկան, եկող տարին Եվրոպան, Միջին Արևելքը, Մերցավոր Արևելքը, Հերավոր Արևելքը, Լատին Ամերիկան եւ 2015 թվականին մի քիչ կհրադարակվի, որտեղ երկրակունթի վրա հայկականն է վավերագրած եւ ոչ թե հայերը, քանի մեծ դարբերություն կա։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու արևելյան ափի հայերը արդեն գամած-գամած գոյություն չունին, բայց հայկականը դեռ գոյություն ունի։ Ինչ որ ինձ ասում են, որ զանգարում եք, խնդրում եմ ձեր գարձիկը Փարի Լուիս ասացեք, որտեղից եք զանգարում։ Հայ լույս։ Ձեր գարձիկը։ Հա։ Այո, ձեր գարձիկը, Փայ լույս։ Խնդրում եմ խոսեցեք։ Ինչ որ է։ Սեներ նայեցեք, եկեք ցեզի մի օրենք մսորվեցնեմ, քանի որ 11 տարի է Ամերիկայի մեջ կատարած եմ, բայց մինչև հիմա Ամերիկայի մեջ ուղի եթեր զանգահարողները հերադեսիլի առաջ կգնան եւ կզանգահարեն։ Եմ միաժամանակ ուզում են իրենց ցայնը լսել հերադեսիլի միջոցով։ Քիչ առաջ որ դեսնեք ցայնը գնում գալիս էր, քանի որ երբ որ հերադեսիլի սենյակի մեջ նեք նստած եւ ուզում եք խոսել, անպայման ցայնը գխանգարվի։ Անչադրեցեք, մի ուրիշ սենյակ գացեք եւ այդտեղեն զանգահարեցեք եւ ես եւ դուք իրար հետ խոսենք եւ բարդավոր չէ որ ցեր ցայնը հերադեսիլի մեջ են լսեք։ Ուրեմն սենյեր, ավասիկ ցեզի ներգրավեցնեմ Հարաճիգա շապտվնե է սկսյալ, ցեզի կներգրավեցնեմ այս քրկի փովանտագությունը եւ
այս քրկի փոխանցագության 127-ը դվյալներեն ավելի շատ բաներ, քանի որ մանկությունից ես հավաքում եմ դվյալներ հայերի մասին, ովքեր ներդրում են գդարած մարդկությանց։ Եվ այդ դվյալները ընդհանրապես մենք հայերս շատ բերջախոս խոսում ենք, մենք ենք գդարել ամեն ինչ եւ ոչ մի փաստ չունենք, թե եթե մեկը մեզ հարցնի, ուր է այդ բոլոր փաստերը։ Ահա վասիկ առաջին քրկուիկը, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներու տրոշը գա իր վրան, որում մեջ ներգայացուցած եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներու հայերի ներդրումը։ Իհարկե, այս հայերի 50%-ը ոչ մի օգուտ չունին հայերի։ Սա մի ուրիշ միտմն է, որ ցեզի հետ գգիսեմ, քանի որ մենք հբարդանով նրանցով, բայց եթե հայկականությունը ոչ մի օգուտ չունի, ի՞նչ կա հբարդանալու։ Եվ բարձրապես ցեզի ահա վասիկ առաջին դվյալը, բարձրապես ասեմ, ահա վասիկ այստեղ դեսնեք մաս չորցնելի կորձիկը հարաճիգա ծրակիմներուն ցեզի գասեմ, որ ինչպես ձեր մազերը որ չորցնում եք եւ աշխարի բոլոր մարդկայք գանայք, որ իրենց մազերը չորցնում են, 1908 թվականին Գաբրիել Կազանջան անունով մի անձնավորություն հնարած է։ Սա հարաճիգային ավելի մոդիկ են նկարները կտեսնեք եւ բամությունները։ Ուրեմն քալ շապտվնի է սկսյալ իրական չու շապատ եւ գիրագի մի անհադի մասին, որ այսօր ոչ թե ձեր ցանկին ավելի ներդրում է դված, այլ երկրակունտի մարդկության։ Ինձ ասում են, որ հերախոսազան կա, խնդրեմ անցնենք Փարի լույս, ձեր գարձիկը ուրդեղ են եք զանգահարում։ Բարև։ Ալո։ Այո, բարև, ինչպե՞ս եք։ Բարև ձեզ։ Գյումրիից եմ զանգում։ Փարի լույս։ Գյումրիից եմ զանգում, հայոց լեզվի և քաղաքականության ուսուցչուհի Սուսաննա Մարյան։ Շատ շատ շնորհակալություն, որ ցեզ զեզի ներգայացուցիք։ Ես Ստեփան Պարտամյան։ Բարձրապես պարոն Պարտամյան, ես Արավոդյան լսեցի։ Արավոդյան լսեցի ձեր եթերը։ Հիացած եմ, ողջունում եմ ձեր հաղորդաշարը։ Վաղուց սպասված հաղորդաշարը։ Եվ նույնիսկ հիացած եմ ձեր այն վերաբերմունքով, որ ձեզ ասում են խիստ եք։ Ես ձեր կողմնակիցն եմ եւ խստության մեջ է ճշմարտությունը, քանզի ասում են թող որ անարտար լինեմ արտար լինելու համար, կեցեք։ Շատ շատ շնորհակալություն։ Ահա Վասիկ, հիմա շատ շատ շնորհակալ եմ։ Ցեզի պիտի գարտամ, եթե Դերյանը ողջ լիներ եւ Հայաստանի երրորդ անկախության կամ Հայաստանի երրորդ հանրապետության մեջ ստեղծագործեր։ Ուրեմն 1900-ական թվականներով սկիզբը, որ Դերյանի, այսինքն Գյանքաչապ երկրաչեր, մի շատ գեղեցիկ բանաստեղծություն ունի, որտեղ ասում է. Լեզուն ասքի հոգին է, գենտանի է այդ հոգին, գենտանի է ասքը, գենսունակ է առաջինը, ուրեմն գենսունակ է եւ երկրորդը լեզուն։ Եթե այսօր այսօրվա մեր ստեղծագործող հայերը նոր հայերենով պիտի անդրադառնային այս տեսակի բանիմը, պիտի ասեին language ասքի սոլն է, մերած է այդ սոլը, մերած է ասքը, գենսունագե first, գենսունագե second։ Սեներ, մենք դարօրինակորեն հայերեն լեզուն այսօր ավաղում ենք եւ նա բաճար բիթարնա, որ հարաճիգա 100 ամյակին մի փոփոխություն մկա հայասքի մեջ եւ շատ հերու չերտանք, գնա մի 100 տարից կամ 150 տարից մարտիկ լինեն, որ ասեն, մեր նախնիները հայեր էին։ Եմ մենք այսօր չենք կարողանում հասկանալ, թե ինչեր էին գրած հայերենով։ Խնդրում եմ, ձեր գարձիկը, Փարի լույս։ Փարի լույս։ Փարի լույս։ Այո։ Ինչ որ է, անցնենք առաջ ձենը։ Ուրեմն նավասիկ, ցեզի դրամապանական հարցեր եմ ասած ներգայացնում։ Իհարկե, այդ գադակները, որ գադարում եմ ես, մեր մեծերի բանաստեղծությունը ներգայացնում եմ 21-րդ դարու ճապանիշով, ինձ համար մեծ ցավ է պատկած ներգայացնում սեներ, բայց ես ուզում եմ ցեզի ներգայացնել, թե ինչպիսի վնաս ենք գադարում հայերեն լեզուն, որ հնդ-եվրոպական լեզուների մի փոլորովին դարբեր ջումն է, որը մեջը չի պատկանիլ ոյ մեկ ուրիշ լեզու, այսօր գացինով հիշում եք մուտուցուրտ ժամանակ, երբ որ Երևանի կամ այլ շրջանների ծարևն էին գացինով գդրում, որ մարդիկ իրենց ապահովեին, այսօր մենք մշակույթային նինքորզն ենք կատարում։
Հայաստան երկիրը հզոր երկիր է ներ, պաշտպանված երկիր է, pedagogություն ունի, 20 տարվա երկիր է, ուրիշ երկիրներ, որ 20 տարեկան էին, աշչապ արավելություններ չունեին։ Բայց մեկ ճշմարտություն մգա, եւ այն մեր մշակույթի աղավաղումը եւ մեր մշակույթի մեջ այդ ճշնամին ворթը մտած է եւ արդեն ворթոդած մշակույթ մնե որ դարձնում է այսօր։ Մեր ստեղծագործողները նախընտրում են այլ երկիրների մշակույթների ներքով ստեղծագործեն, քանի որ այդտեղ նյութականով հարկվում են, իսկ հայերենով ոչ։ Մեր երկիչները, որ վաղվա նյութն է, մեր երկիչները նախընտրում են անգլերեն երկել իրենց գիսագադար անգլերենով, գարձելով, որ իրենք պիտի հասնին այդ ամենամեծ դվյալին, որ ամբողջ աշխարհ իրենց մտիկ պիտնե։ Նախորդ ցեզ ասեմ, եթե 6 տարեկանդ անցած է, դուն չես կարող քու լավակույն ցայնովդ միջազգային դեր ունենաս։ Իհարկե այդ նյութը վաղվա նյութն է, եւ իմիջայլոց Գոմիդաս վարդապետի հետ բավական լավ զրույց եմ ունեցած, քալ շաբաթկուցած եմ։ Անստիմ ցեր Փարի լույսին եւ ցեր գարձիկին։ Փարի լույս, այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարի երեկո ձեզ, վյանգում եմ ձեզ Երևանից, ուզում եմ հետեւյալ հարցը ձեզ տալ։ Ես ծնվել եմ Բաքվում, հայոց արևելից կողմերում։ Մենք նախ կորցրել ենք մենք Ադրբեջանը հայերս, կորցրել ենք հայոց լեզուն եւ դանդաղորեն կորցրել ենք մեր հայրենիքը, որը հիմա Ադրբեջանի զավթման տակ է, սփռվել ենք ողջ աշխարհով։ Սիրենին, մեկ հայրենիք կա հայի համար։ Հայի համար մեկ հայրենիք կա եւ այդ մեկը Հայաստանն է։ Ես ծնած եմ Լիբանան, բայց իմ հայրենիքը Հայաստանն է։ Հենց որ մենք սկսեցինք մեր հայրենիքը մեծ հայքն է, որը 400,000 քառակուսի կիլոմետր է, դա երազային աշխարհի մեջ չաբրենք։ Այսօր ունենք Հայաստանի Հանրապետություն, Republic of Armenia։ Ես իրաբաշ մարդ եմ, իմ հայրենիքը այս է, եւ քաղաքացիությամբ թիմում եմ, որ նույնիսկ թուղթի վրա ունենամ, բայց նախքան որ այդ թուղթը կա, ես պետք չեմ ասում իմ հայրենիքը Լիբանանն է։ Խնդրում եմ թուգա մի ասեք, որ Ձերձն ընտավայրը ծեր հայրենիք։ Մենք չպետք է բավարարվենք դրանով, ինչ հիմա ունենք, եւ մեր հայրենիքը մեր բոլոր պատմական հողերն են։ Բնականաբար դա նույնը չի կարելի ասել, որ Լիբանանը մեր հայրենիքն է, բայց նաեւ պատմական ֆակտ է, որ ներկայիս Ադրբեջանը հայկական հողերի զավթման հիման վրա է կառուցված։ Հարցս հետեւյալն է։ Այո, խնդրեմ։ Դես լսել եմ, որ դուք շուտով կվերադառնաք Ամերիկա սեպտեմբերին։ Կարող եք ասել, որ մենք կորցնելով մեր լեզուն, մեր հայրենակիցները սփռվելով աշխարհով մեկ, արդյոք ինչպես մենք կարող ենք հիմա միավորվել եւ ընդհանուր կոնտակտ ստեղծել, իրականը շփվել եւ հայության մաս կազմել, եթե մենք չգիտենք որտեղ ենք եւ անգամ սփռված ենք աշխարհով մեկ, չգիտենք ինչպես իրար հետ գոնե կապ հաստատեք, որպես ընդհանուր հայության համար պայքար։ Շատ-շատ շնորհակալություն հարցի համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Ուրեմն սեներ, ես սեպտեմբերին մեկնում, սեպտեմբերին արդեն Երևան եմ ապրում։ Մեկ անգամ քացի Ամերիկա եկա, քանի գլենդելի մեջ ընդրություններ գային, եւ անհրաժեշտ էր ինձի, որ գլենդելի հայերուն ոտքի անեմ, որ քվեարգեն, քանի մենք այդ իրավիճակի մեջ բավական զույլ ենք։ Սեպտեմբերին ես մեկնում եմ, քանի որ դարիներով Հայաստան համահայկական հիմնադրամի թելեթոնի առաջին մեկ օրեն, որ 13 տարիներ առաջ ստեղծված էր, ես այդտեղ ծառայում եմ։ Եվ սեպտեմբերին պետք է երթան, որ նոյեմբեր 24-ի Հայաստան համահայկական հիմնադրամի հերուստամարաթոնին, թելեթոնին իմ կոորդինացիոնը ստանեմ, որ մենք այդ սեպտեմբերին յետ կվերադառնամ իմ հայրենիքը, իմ դունը, Հայաստան աշխարհը։ Իսկ այսօր երկրակունտը 21-րդ տարին սեներ, ես ամեն օր համագարկիչի միջոցով եւ այլ գայքեչներու միջոցով դարբեր մարդկանց հետ կապի մեջ եմ։ Այսօր այս ծրագիրը, որ տեսնում եք, արդեն Եվրոպա դիտում են Արփանյակի միջոցով, Ամերիկա դիտում են համագարկիչի գայքեչների միջոցով։ Ուրեմն երկրակունտը շատ փոքր է, ժամանակը շատ արագ է անցնում, եւ մենք հարաճիգային անպայման եւ որ տեկդեմպերին կամ գշարնագեմ։ Ես ուզում էի, որ մնայի աստեղ եւ այս ծրագիրը շարունակեի, բայց ինձ համար անհրաժեշտ է մասնագից լինել, քանի վերջո կարևոր պաշտոն եմ վարում այդ ծրագրի մեջ եւ իրականացնել։ Իսկ հայոց լեզուն երկրակունտի վրա դարբեր միջավայրերի մեջ նույն ճշմարտության առաջ է, բայց մեկ դարբերությամբ։
Արդ երկրի մեջը թշպախտությունը մահկանացու է։ Հայրենիքի մեջ թշպախտությունը գարելի է նրա առաջ բայքար դանել և մեր անաղատ հայերեն լեզուն ներգայացնել։ Բարձապես ընդունին է սխարը, ըստ քրիստոնյական հավատքին Աստված ասում է, ընդունիր քո մեղքերը, որ ես քեզ ընդունեմ թրախտային աշխարհի մեջ։ Սա իրականչուր քրիստոնյայի պատկանն է, չէ՞։ Ուրեմն եկեք մենք ընդունենք, որ ինտոնացիան, ադապտացիան հայերեն չէ, եւ բրբդենք, իմիջայլոց կարելի է մեծ գումարներ աշխատենք եւ որ մաքուր հայերեն խոսենք։ Այս մեկն է իմ գդակնի։ Անցնենք ծեր գարձիկին, Փարի Լուիս։ Փարի Լուիս, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իմ անունը Վիգենը։ Ուրախ եմ շատ կարճ մի հարց տալ ձեզ։ Այո։ Ինչ եք դուք կարծում, դուք ընդհանրապես իրավունք ունեք խոսել լեզվի մաքրության մասին։ Այո։ Ձեր լեզվով։ Շատ-շատ շնորհակալություն հարցին։ Սա նայեցեք առաջինը չեք, որ ասում եք, 11 տարի Սպիրկի տարածքի մարդիկ ասում են։ Շատ-շատ շնորհակալություն, որ բերիք։ Եվ որ ես ձեզ ասում եմ, ես անգիրտին մեկն եմ, այսինքն ես գրթություն չունեմ հայերենի մեջ, բայց դրամապանություն ունեմ։ Աբուշին մեկը պիտի լաս, եւ որ կոնկրետ բառը գարձես հայերեն է, եւ որ հաստատ բառը քոյություն ունի։ Եվ որ ինտոնացիա բառն ես օգտագործում։ Նայեցեք, բարձրակույն գրթության գարիք չունես, ես ագանադեսն եմ, եւ որ ասում ես մոնտաժել, հայերենով համատրել կամ խմփակրել բառը քոյություն ունի։ Բայց եւ որ ասում են սա պրոդյուսեր է, հայերենով արդատրիչ բառը քոյություն ունի։ Բայց եթե գիշեք ես ասեցի մեր ըստրուգի հոգեբանություն արավոդյան ծրագրի մեջ, եւ որ մեկում ասես, որ թուն արդատրիչ ես, նա ասում է եղբայր, ադ ինչ բաշտոն է։ Բայց եւ որ ասում ես պրոդյուսեր, քանի որ աշխարի բոլոր երկիշներուն ղեկավարները կամ նրանց արդատրիչները պրոդյուսեր բառն օգտագործում, մենք մեր ըստրուգի իրավիճակով կարծում ենք, որ մենք այդ համբավին հասանք։ Նայեցեք, դուք ասանք օրինակներ շատ կսիրեք։ Թադրանի մեջ մասնակետը, որ կա եւ ասե, քիտնական մասնակետը կա եւ ասե, այս եւ այս տվյալներով քիտական օրեն այսպես կլինի։ Թադավորը որ մտիկ կնե, հանգարձակի եթե ագանանդեսը կա եւ ասե, որ բայց ես իմ աչքերով ես տեսա, որ այս տվյալին այսպես պատահեցավ, թադավորը վարգյանական մասնակետին դուրս կհանի, իսկ ագանադեսին իրավունք կուտա։ Ուրեմն իմ անգիրտ լալը հայերեն լեզվի մեջ ոյ մեկ ժամանակ չի խանգարի, որ ես իբր ագանադես եւ դրամապանություն ունեցող սկացումներով չեգող անձնավորություն, ասեմ, որ ակցիա փարը, որ այսօր հրադեսիների վրա օգտագործում եք, action փարն է, բայց հայերենով շարժում գա, չէ՞։ Այս խանութի մեջ ապրանքը չի վաճառվում, ոչ թե ակցիա եք անում, այլ շարժում մնեք կատարում, որ շարժվի այդ ապրանքը, չէ՞։ Ինչ որ է, սա մասնակետներն ագրնան իմ գոմս էլ։ Սեներ արդեն գարձեմ ժամանակը եկած է, որ ծրագիրը ավարտիկա, բայց մեկ զանգ եւս ցեզի։ Ո ներողություն, չենք կարող, քանի որ արդեն ծրագիրը իր ավարտին եկած է։ Սա առաջինն էր Հայաստանի մեջ, 11 տարի Ամերիկայի մեջ կատարեցի, հետևեցիք ինձի, ես եւ դուք միասնապարսեներ, բարձրապես պիտի ագանալեսի իրավիճակով ներգայացնենք, որ մասնակետները ամաչեն եւ սկսեն շիտակ ուղղությամբ երթալ։ Քանի որ այսօր մասնակետները, ինչպես որ տեսնում եմ Հայաստանի մեջ, այդ չափա մասնակետներ չեն, քանի որ ամեն մեկը մեկը միսեն գախյալ է։ Մենք հայ ազգի քոյադևման անհրաժեշտ իրավիճակի մեջ բարդավոր ենք, որ բարեկամ, ծանոթ եւ այլ ուրիշների պատճառներով ազգը առաջ չի դանենք։ Ցեներ, ինձ մեծ էզի լավագույն մաղթանքը աշխարհի, որ հայ ազգը միանթե ունի, եւ այդ մեկը Փարի Լուիսի մաղթանքն է։ Մինչև վաղը երեկոյան մենք անգամ եւս ցեզի ասեմ, Փարի Լուիս։